հստակ ապացուցված է եւ արդեն գործող փորձերով բոլոր տեսակի մետաղական հանքերի եւ բոլոր ծրագրերով, որոնք որ նախատեսում են, որ բոլոր մետաղական հանքերի շահագործման դեպքում, եթե մենք գործ ունենք այնպիսի տարածքների հետ, որտեղ կա ուրեմն ջրային խիտ ավազաններ եւ մակերուտային եւ ծուրերգրյա, անխուսափելի են այդ ջրերի աղտոտումները։ Դերևս չկա ոչ մի դեպք գրեթե համաշխարհային փորձի նմանատիպ տարածքում, ես նկատեմ ամուսարի երկրաբանական, մորֆոլոգիական եւ ջրագրական կառուցված ունեցող տարածքների հանքավայրերի, որտեղ ջրերի աղտոտում տեղի չունենա։ Դա տեղի ունեցել նույնիսկ այն կազմակերպությունների դեպքում, որոնք ունեն 50-100 տարվա փորձ եւ ունեն մի քանի եւ տասնյակ միլիարդ դոլարների կապիտալ։ Իսկ մենք այսօր գործ ունենք մի ընկերության հետ, որը ունի ստեղծության 0 կապիտալ, ուղղակի ճարելա ինվեստորներ, որոնք որ հավատացել են, որ այդ ծրագիրը կարան իրականացնեն ու տվել են շինարարության փող ընդամենը։ Այդ ընկերությունը կյանքում ոչ հանկարծնաբերություն է իրականացնել, ոչ էլ իրականացնի, ես համոզված եմ։ LRD փաստաթուղթում, որը որ 250 էջ մոտապես հայերեն թարգմանած, հիմա այս կասեմ, թե քանի անգամ են կրկնված հետևյալ բառերը այդ փաստաթուղթի մեջ, քանի անգամ, ուրեմն կասկածելի 12 անգամ, թերի 59 անգամ, սխալ 60 անգամ, մտահոգ 30 անգամ, անվստահելի 7 անգամ, անորոշ 34 անգամ, թերություն 18 անգամ, վատ 11 անգամ, անբավարար 14 անգամ, չի կատարվել 4 անգամ։ Ուրեմն այսպիսի պարունակություն ունեցող ուրեմն փաստաթղթից հետո եզրակացնել, որ այս հանկավայրը այս վիճակում կարելի է շարունակել, դա, չգիտեմ, բոլոր տեսակի տրամաբանությունից դուրս է։